most of them are bug type idiots. So once you start talking to someone. Այս տեսանյութը ապրիլի 24-ին վառոդի էֆեկտ ունեցավ հայ համայնքի բորբոքված գրքերի վրա։ Թուրքիայի հյուպատոսության առջև 100 հազարներով չափվող բողոքի ցույցը նկարահանող օպերատորը հարցազրույց է տեսագրում պատիտակ իրենց տեսակետը հայտնող երկու թուրքի հետ։ Ընդ որում օպերատորը հարցեր հնչեցնելիս հնդհացեց ցուցարար հայերին անվանում է ավազականման հիմարներ։ Հայ համայնքի արձագանքը ճուշացավ։ Մերոնք բողոք ուղեցին ABC7 հեռուստաընկերությանը, որի համար աշխատում էր օպերատորը։ Հեռուստաընկերության ղեկավարների պատասխանը նույնպես արագ եղավ, նույն պահին իսկ ազատվել աշխատակցից, ով լրջորեն խախտել է մասնագիտական էթիկայի միանգամից մի քանի կանոն։ Channel 7-ը հենց նույն պահին խնդրեց, որ մեզ հետ հանդիպի, ներողությունը հայտարարեց և այդ ժողովի միջոցով որոշեցինք, որ պետք է իրար հետ աշխատենք, որպեսզի իրենք ավելի տեղյակ լինեն հայ համայնքի աշխատանքների մասին և ինչ հարցեր են մտահոգում մեր համայնքին։ I don't think we ever claimed. Այդ օպերատորը անմիջապես հեռացվեց աշխատանքից, ոչ միայն իր ասացների համար, այլև հենց այն փաստի, որ ընդհանրապես խոսել է իբրև ժորնալիստ։ Նա իրավունք չուներ կողմնապահ լինել եւ արտահայտվել իր լուսաբանած թեմայի կողմերից մեկի տեսակետի օգտին։ Ես ուրախ եմ, որ դուք արագ արձագանքեցիք եւ երկխոսություն սկսվեց հայ համայնքի հետ։ Եվ մենք առիթ ունեցանք ասել, որ հայ համայնքի օրակարգը նույնպես մեզ համար կարեւոր է։ Հայդատի հանձնախմբի հետ հանդիպմանը ABC7 հեռուստաընկերության ղեկավարները խոստացան սերտ գործակցել և լրահոսում առավել հաճախ արտացոլել հայ համայնքի կյանքը, մի բան, որի կարիքը վաղուց կա։ Չնայած, որ հարավային Կալիֆոռնիայում տասնյակ ազգությունների կողքին հայ համայնքը պատկառելի թիվ է կազմում, ամերիկյան եթերում այդ մեծաքանակ ներկայությունը չի արտացոլվում։ Ինչու է դա այդպես և ինչպես կարելի է փոխել պատկերը, այդ հարցերն էին ABC7 հեռուստաընկերության ղեկավարների և համայնքի հանդիպման օրակարգում։ Right now when you have a show. Ես եկել եմ իրենց հարցնելու, այդ ինչպես է, որ իրենց եթերում չկա ոչ մի հայկական շոու, օրինակ հայ ընտանիքի շոու։ Չէ՞ որ կա Goldberg's Show-ն հրեա ընտանիքի մասին, կան ասիական ընտանիքները ներկայացնող Fresh of the Boat Dr. Ken Show-ները, կամ իռլանդացիների ներկայացնող O'Neill's Show-ն։ Մենք հայերս չունենք մեր մասին պատմող որևէ հաղորդաշար շոու, և ոչ ոք երբևէ նման բան չի արել, ինչտեղ մենք մեծատիվ համայնք ենք այստեղ։ ABC7 հեռուստաընկերության պատասխանատուների հետ հանդիպմանը հայ համայնքի ներկայացուցիչները հիմնականում հարցնում էին, ինչ պետք է արվի, որ հայերի նախաձեռնությունների մասին տեղեկատվությունը տեղ գտնի ամերիկյան եթերում։ Միշտ չէ, որ կարողանում ենք տեղեկությունների ամբողջ պատկերը ամբողջ ծավալն արտացոլել, և եթե ինչ-որ բան բաց է մնում, դա մեզ նույնպես դուր չի գալիս։ Հենց դրա համար ենք այսօր եկել այստեղ, ցույց տալու համար, որ լրջորեն ենք տրամադրված աշխատել, ձեզ հետ քննարկել և ասել, մենք բաց ենք ձեր մտահղացումների առջև, պատրաստ ենք գործակցել։ Այսինքն երկու գոմանի հարաբերություն է, և երկու գոմն էլ պատասխանատվություն ունի հոստեղ, որ այդ հարաբերությունը զարգանա։ Մեր համայնքը պետք է մի քիչ ավելի, ես միշտ ասած եմ, ասի, ավելի փացվի թեպի դուրս։ Մենք իրար հետ, իրար մեջ շատ կխոսենք, բայց թեպի դուրս ոչ հայության հետ շատ չենք խոսի։ Հակառակ, որ այսքան մեծ թիվ ենք հարավային Կալիֆոռնիայում, մեր շփումը ոչ հայ համայնքներու հետ, ոչ հայ ամերիկյան հաստատություններու հետ բավարար չի, պետք է ավելի անենք։ ABC7 հեռուստաընկերության և հայ համայնքի ներկայացուցիչների քննարկումն ավարտվեց հաճախ հանդիպումներ կազմակերպելու, նամակների հեռախոսազանգերի միջոցով ամենօրյա կապի մեջ լինելու պայմանավորվածությամբ, թե որքան արդյունավետ կլինի այդ ամենը, ցույց կտա էկրանը։ Լիլի Ցեթրակյան, Էդուարդ Վարդանյան, Առաջին ալիք, Միացյալ Նահանգներ։